2025-ի դեկտեմբերի 3-րդ օրը Պանարմենիա հեռուստաալիքով կցուցադրվի «Վերջին զանգի» սերիալի երկրորդ 135-րդ սերիան։ Երիտասարդը, տարված սիրով, դրսևորում է խիզախություն, պրիզնանիա անելով ողջ դպրոցին և մատուցելով նշանադրության մատանին։ Այս հուզական և ռոմանտիկ գործողությունը բացահայտում է հերոսների հարաբերությունների նոր կողմերը, ցույց տալիս, որ սերը հաճախ գալիս է դժվար ընտրությունների և անակնկալ հետևանքների հետ միասին։ Ընտանեկան հանգամանքները դառնում են լուրջ խոչընդոտ։ Աղջկա հայրն իր ծրագրերով փորձում է վերահսկել իրավիճակը, նախընտրելով մեկ այլ մարդու որպես փեսացու։ Աղջիկը հայտնվում է բարդ իրավիճակում՝ իր իսկ ընտրած սիրելիին հետևելու կամ ընտանիքի ճնշման տակ ենթարկվելու միջև։ Հարցը բաց է՝ հետևել սրտին և կորցնել հարազատների աջակցությունը, թե ենթարկվել ծնողների կամքին, զոհաբերելով անձնական երջանկությունը։ Սցենարիստները վարպետորեն պահում են դիտողին լարվածության մեջ, հավասարակշռելով ռոմանտիկան, դրաման և հոգեբանական խորությունը։ Դերասանական խաղը տպավորում է իր անկեղծությամբ և հուզական համոզիչությամբ, ստիպելով դիտողին պերիժևատ յուրաքանչյուր որոշում հերոսների հետ միասին։ Այս սերիան ապացուցում է, որ «Վերջին զանգը» պարզապես սեր պատմություն չէ, այլ պատմություն ընտրության, պատասխանատվության և զգացմունքների ուժի մասին, որոնք կարող են փոխել ճակատագիրը։